Հազարից ավելի հաց ուղևորվում է սահմանի 2016-ի ապրիլին Գոր Կիրակոսյանի կիսատ թողած գործը այսօր հայրն ու եղբայրն են շարունակում։ Գոր ջան, հացը քաստի տվերքին։ Գոր Կիրակոսյանը ապրիլի 1-ից մինչև 5-ը սահման զենք ու հաց է հասցրել։ Ապրիլի 5-ին վերջին անգամ մոր հետ խոսեց, վստահեցրեց տղերքին հաց հասցնի, ինքն էլ կուտի։ Ասում էր մա, երեխեքին հաստանել, նոր կգամ հաց կուտեմ։ Առաջինը զինվորներն են, որ սոված չմնան։ Ու Գորը հացը հասցրեց տղերքին, լինելու է շարունակական, այնպես չի, որ հիմա կռիվ է այնտեղ, միշտ էլ հացը պետք է։ Այս անգամ հացն Արցախ է տանում Գորի հայրը։ Պաշտպանության բանակում այն կբաժանեն ըստ անհրաժեշտության զինվորներին և Ստեփանակերտում ապաստարաններում մնացողներին։ Կիրակոսյանները մի քանի օր առաջել էին Արցախում, անվադողեր էին տարել։ Ալադավթյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։